հիմնական թիրախները լինելու է Նախիջևանից, Երասխա, այ նորից շրջափակման ուղություններն էլի, որ ոնց շրջափակեն մարդկանց։ Այնտեղ բավականի զենք, զինամթեր կուտակումները դեռ վաղուց ա եղել, էլի վաղուց եմ ասել, ըստ պլանով իրան գծում են։ Եթե ուրեմն Գորիսը Սև լճից, Ջերմուկի հատվածից, Վայոց Զորը, Սոտքը այսպես գալիս են, Երասխով լրիվ կտրում են այսպես, ու Արցախի պատկերն առաջանում Հայաստան աշխարի վրա, իրանք վաղը արդեն պլաներով գալիս են հասնեն Երևան։ Իրանց ծրագիրը ես տեսնում եմ, նույնիսկ Ալիև տեսնում եմ, որ գրիչը վերցնում է, ու պատերազմը անխուսափելի է, պինդ մնացեք, մենք ձեր թեկունքին ենք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր սկսում ենք Իրավունք TV 2023 թվականի առաջին եթերը։ Մեր առաջին եթերում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս, դրական լուսավոր էներգիայով լի Սոսե Բաբայանին։ Բարև ձեզ, Տիկին Բաբայան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար, մեր եթերի մեկնարկը այս տարվա 2023 թվականի սկսում ենք ձեզանով։ Շնորհակալ եմ անչափ, շատ զգացված եմ։ Տիկին Բաբայան, առադառնանք Հայաստանի և Արցախի շուրջ տեղի ունեցող զարգացումներին, այդ զարգացումների համատեքստում զուգահեռ իրականության մեջ թեև թշնամին, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին թշնամին ամեն ինչ անում են, որպեսզի հայի մեջ կոտրվի այդ հայկականությունը, հայկական ոգին, անկոտրում ոգին, այնուամենայնիվ հայը կարողանում է դեռևս պայքարել եւ դիմադրել թշնամական քարոզչամեքենայի կողմից ժամ առ ժամ իրականացվող այդպես քարոզին, որ Հայաստան գոյություն չունի, Արցախ գոյություն չունի եւ որ Ալիևը շուտով թե խմելու նաեւ Երևանում, որպես դրա վառ օրինակ մենք տեսանք օրերս Սյունիքում, Գորիս քաղաքում, հա, 73 մետր երկարությամբ հայկական երրագույնը սփռվեց հենց այնտեղ, որտեղ որ թշնամին ամեն կերպ փորձում է հասնել Սյունիքի դարպասներին, եւ հատկանշական էր նաեւ այդ դրվագը։ Շատ առաջին եթերը նախ կարծես թե իմ հայրենիքից պետք է սկսեմ, հայրենի Գորիսից։ Ես երագույնը մի քանի օր առաջ էր ընդամենը 783 մետրանոց այդ ցեղակրոն ուխտերի հիմնադրման 90 ամյակի կապակցությամբ կարծես թե ամբողջ Գորիսը օծվում էր երագույնով, եւ յուրաքանչյուրս պետք է մտնեինք այդ դրոշի ներքո, մենք սնվեինք դրոշի ուժով, եւ իզուր չեն ասել, սիրտն է Գորիսը Սյունյանց աշխարհի, դարպասն է, եւ Գորիսը եւ Սյունյանց աշխարհի Գորիս քաղաքը, եւ ամենակարևորներից կարևորը Արցախ աշխարհը։ Արցախ աշխարհում այնքան բան ունեմ ասելու, չգիտեմ, մտքերս քաոս է կատարում, որ մեկի սկսեմ սիրտս հանգստացնելու համար։ Ժողովուրդը խիստ արգելափակման մեջ, եւ որ մարդկանց խիստ արգելափակում են, մարդկանց ներսի, մարդկանց մեջ ցանկություն է առաջանում ազատագրման, պայքարի, այսինքն ինչքան թշնամի խստացնում է այս արգելափակումը, դառնում է, որ արգելափակման խստությունը ուղիղ համատական է ցանկությանը։ Մի քիչ մաթեմատիկորեն ավելի ճիշտ կերպով ասեմ, իրոք, որ ասում եմ, միշտ խելոքներին պետք է միտք տալ, խելոքների միտքը որպես խրատ վերցնել, իսկ հիմարների միտքը որպես փորձ իրենք վերադասիրակելու համար։ Իհարկե ասում եմ, ոչ մի հիմար չի ասում, որ ես հիմար եմ, իրենք գիտեն, թե իրենք խելոք են, բայց խելոք մարդը խելոքների գրառումները հանձն է առնում իր հոգուն և օգտագործում, հիմարները ոչ խելոքին են օգտագործում, ոչ հիմարներին։ Այսպիսի բաներ կա, որ ժողովուրդը շատ լավ գիտի, ով իսկականը, ով անիսկականը, որ կարողանա այս մեր Արցախ աշխարհի պայքարելու, գործում, օրակարգի համար մեկ պլանով
կարողանա իր օժանդակությունը լուման մտցնել եւ Արցախ աշխարհին օգուտ տալ։ Այսօր որ մեկ փոքր երեխեք են Արցախից մեղրա, մեղրա, ոնց թողենք մեր մեղրը դուրս գանք։ Մենք իբսիս ամբողջ մարմինը սարսռում է, որ այդ փոքր երեխեքին տեսնում ենք։ Այդ թուրք, ես իր Facebook-յան էջերում եմ գրում, որ նրանք իրանց կերակրման այդ մենյուներն են ցույց տալիս, որ Ալիևը մեզ անվճար այսքան-ասքան սնունդ է տալիս։ Միայն կենթանուն է դա յուրահատուկ, որ մարդ ինչ կապ ունի, որ թշնամի է, երբ որ մենք 41 թվականի պատերազմը, երկրորդ համաշխարհային պատերազմը, երկու խոշոր գերտերություններ մեկը մեկիս կուլտուրա սովորեցին, իսկ հիմա ամբողջ աշխարհը չի տեսնում, որ վայրագությունը իշխում է, վայրագությունը ծորում է ազերիներից, 91 թվական, 92 թվական, այդ թվականներին իրանք մեր առաջ երկրորդ կարգի մարդիկ էին համարվում, այնքան տկար էին, այնքան անմիտ էին, որ մենք գիտեինք հաղթելու ենք, որովհետև մենք միախմբված էինք, միաշունչ էինք, համաշունչ էինք, պայքարի մեջ միասնական էինք, ու բոլորով կարծես թա գենետիկան շարժվեց, այդ գենետիկան արթնացավ եւ միանգամից մի բուր դարձանք, ու բոլորի նպատակը միան պաշտպանությունն է հայրենիքի։ Տիկին Բաբայան, որ պահից այդ պառակտումը հայրենիքում սկսվեց։ Մենք չշեղվեցինք, մեզ շեղեցին, մեծ շեղեցին երկու, այ երբ որ սևու սպիտակներ առաջացավ, այ այդտեղից արդեն սկսեց ազգը հալալ երկու կես դառնալ։ Մենք էլ ենք հայ, իրանք էլ են հայ, ի՞նչ սևու սպիտակ, առանց սևու սպիտակի ոչինչ չի լինում, բայց սևու սպիտակը այս պարագայում բավականին ազդեցություն ունեցավ երկրի ճակատագրի վրա։ Արցախ աշխարհը անհամբեր այս պահին սպասում է, հիմա այնպիսի իրավիճակ է, բանաստեղություն ես կարդում, կապում ես Արցախ աշխարհի հետ, երգ ես լսում, կապում ես աշխարհի, Արցախ աշխարհի հետ, Արցախ աշխարհը վերքերի մեջ տքում է, բայց ոնց կարելի է մարդու մեջ բնավորության այնպիսի հրավառություն առաջանա, որ թեկուզ իր ծննդյան տոները չեմ կարող ասեմ, թող ուրախություն անեն այս պահին, քանի որ մենք դուրս չենք եկել այս թող բողի միջից, մենք դուրս չենք եկել, համեստ էլ ամեն ինչի մեջ արել ենք, նոր տարի արել ենք, հանուն երեխաների, հա, շատ համեստի մեջ, հիշելով, որ ճիշտ է, Արցախցին էլ մեր նման արել է նոր տարի, հիշում եք, որ ես ոնց էի զգում, ախր որ զգում է, սիրտդ պայթում է, շատ շուտ միջև Հադրութը եւ Շուշին վերցնելը ես զգում եմ, որ երկրի վրա Արցախ աշխարհում ինչ էր կատարելու։ Ես ուղիղ եթերով դիմել եմ երկրի վարչապետին, քանի որ Հադրութը եւ Շուշին մեր ձեռքից չեն վերցրել, դիվանագիտորեն անպայման դու կարողանաս կանգնացնել։ Ինչ քարկոծեցին, հիմա որ կորցրեցիք, ինչքան են կորցնում այդ բացի դրանից, եթե ճանապարհդ փակ է, ինչ ա լինելու մեր վերջը։ Այդ ժամանակ ես զգացի, որովհետև Արցախ աշխարհի քարտեզ բավականին շատ լավ տիրապետում եմ Արցախ աշխարհին, բոլոր կողմով շրջափակված է, վերջին անգամ որ ես գնացի Արցախ աշխարհ բանի հարցազրույցի, ասացի, ընդհանրապես սրանք այս ազերիները մի Շուշիից ճանապարհը մի թելով կապելու են եւ մեզ դնեն արգելափակման խիստ բաների մեջ, ամեն ինչի զրկելու են։ Իսկ իմ ծննդյան օրը, մի քիչ եփում է էլի մեջս, ասեմ, իմ ծննդյան օրը ես բոլորին խնդրեցի դեկտեմբերի 1-ն էր։ Ես ձեր տաղավարում ասել եմ, որ դեկտեմբերը շատ ծանրալինելու, ազերիները հարամցնելու են մեր նոր տարին, ու այդպես է եղավ, եւ Եվրոտեսիլը մի քանի օր հետո Եվրոտեսիլը, որ կար, ասի Եվրոտեսիլը վերջանա, սրանք մեզ վրա մեզ հարամցնելու են, այդպես է եղավ, ու բոլորի խնդրել էի իմ
իմ ընկերներին, իմ, չգիտեմ, ովքեր ինձ պետք է մի հատ Վարդերի ծաղկեփուն ժողարկեն, խնդրեցի, ասի, ժողովուրդ ջան, իմ այս տարի կշնորհավորեք ամեն մեկը ձեր երկրի դրսի մարդկանց նկատի ունեմ, ամեն մեկը ձեր դրսի դրոշներով։ Ու եղավ Ֆիլիպիններից, եղավ Եգիպտոսից, Դուբայից, Անգլիայից, Ֆրանսիայից, Կանադայից, տես մի անհատ մեկ մասնիկ, որ ես զգացել եմ ինչ ա կատարվում իմ երկրի վրա, իմ կոչս արձագանքեցին, սա չի կոչում դիվանագիտություն, թող բացեն տեսնեն, որ իրոք բոլորը իրենց դրոշներով մի երկիր հայկական համայնքի ղեկավարի հետ խոսացի, ասի դուք էլ միացեք մեր այս բանի, որ դրոշների ուժ ուղարկեք, ասեց ես չեմ հավատում, որ դեկտեմբեր ամսվա մեջ իմ երկիրը վատա լինելու, ինքը ապրում է Շվեդիայում, ասեց ամեն ինչ լավ է լինելու, ես չեմ հավատում, կտեսնես, որ դեկտեմբեր ամիսը ոնց է լինելու Արցախ աշխարհում։ Հիմա զանգում է ու վախվորած ասում է Սոսե ջան, կներես, որ ես քո ձայնը չլսեցի, մի գուցե հայկական ամբողջ համայնքի դրոշներն էլ ինչ որտեղ ուժ ունենա, կարևորը դա չի, կարևորը որ տրամադրություն չունեի Վարդերով, բոլորը մի ուրիշ ձևով, ես բոլորին եմ ասում, բոլորը ինձ լսեցին ու դրոշի ուժով ազդեցին, ազդեցին Հայաստան աշխարհի, Արցախ աշխարհի, բոլորի վերջին խոսքը զուտ խաղաղություն էր, ոչ պատերազմին։ Պատեր, ասում ենք, ոչ պատերազմին, անդրադարձ ենք կատարում, մինչև 19-րդ դարը, նույնիսկ Խաչատուր Աբովյանից սկսեմ, ասում է, հոգի տուր, շունչը տուր, բայց հայրենիքդ մի տուր թշնամյաց։ Իսկ հայրենիքի համար պետք է նաև պատերազմել։ Հայրենիքի համար այո, կարելի է պատերազմել, բա առանց պատերազմի ոնց կարելի է, այս պատերազմը եթե մեր հնարավորությունների չափով մեզ կողքից հետ չքաշեին, ես չեմ հավատում, միջև առայսով ես չեմ հավատում, որ հայ ազգը պարտվող ազգը, ուղղակի այս ստացվեց, պարտվողական, նրանք ոչ մեկը չէր կարա Շուշին գրավելու, միշտ ասել եմ, միշտ ասում եմ Հադրութը գրավելու, մեր ճանա այսօր ուզում է քաղաքացին, արցախցին, արցախցին պոկվի, եթե լիներ Հադրութը, եթե լիներ Շուշին, հազար ճանապարով ինքը սարեր ձորերով, ամեն ինչը կփրկվի, հիմա մի ելք կա մնացել, սա էքստրանսես մարդ չի միայն իմանում, սորական հասու մարդը լրիվ իմանում է, ամբողջությամբ հասկանում է, Խաչատուր Աբովյանը, ես չեմ ասում, չէ, ուղղակի մենք սնուցվել ենք այդ բարերով, մեր մեծերի, մեր հոգին նստել է, բազա ունենք, դա ենք սովորել, դա ենք տեսել, Խաչատուր Աբովյանը ասում էր, վայ են մարդուն, որ անտեր է, որ երկիրը անտեր է, վայ են ազգին, որ գերի ուրիշին, վայ են խախին, որ իր կյանքն ու աշխարհքը հարամու ձեռքը տա։ Պատկերացնում ես այսօրվա միջև, այսօրվա այդ խոսակցություն, հիմա այսօրվա իրավիճակը, մենք գերի ենք, ունենք բավականին գերիներ, մենք մեր սուվերեն տարածքներից հոժար կամքով ասում ենք պատերազմ լինելու, ոնց չտանք մենք մեր հողերը, զիջում ենք, բայց ինչքան կարելի է զիջել, թշնամուն զիջել չկա, թշնամին ինչքան զիջես, էլի եմ նշել կներեք կրկնության համար, ինչքան զիջես, զիջելու ժամանակ է, ուտելու ժամանակ է ախորժակը բացվում, թուրքը ադրբեջանցին ամեն օր ասում է, որ ես Սյունիքը համարում է որպես Ադրբեջան, արեմտյան Ադրբեջան, ես պետք է այնտեղ թեյ խմեմ, հասա Արցախը հորոմորով կանի, հաջորդ արդեն բաց է դարպասները, արդեն Հայաստան աշխարհն է իրան, արդեն մեր թուլություն, մխրճված են, ու մխրճված է Սյունիքի խորոչներում, այդ ժամանակ էլ էր իմ պայքարը ուժեղ, ախր մեր նման մարդկանց գոնե հավաքեն այն ամենա գեր տերությունները, պրեզիդենտները, ինչ ասեմ, իրանք պահում են այսպիսի մարդիկ, ասում են ոնց է երկրի վիճակը, եթե մեզ չեն կանչում, մի տեսակ ասում ենք կարող է իրանք հայրենասերներ չեն, կարող է հայրենիքի մասին չեն մտածում, եթե ես մի մասնիկ, մի բջիջ լինելով, կարողանում եմ մեզ կան տարապել,
Այսքան առողջականս քայքայել, ժպիտը բացակայվի դեմքիցս, իրանք ոնց են ուրախ-ուրախ գնում, չգիտեմ, որտեղ են գնում, ես հիմնականում ուշադրությունս մեխը խփում եմ այն մարդկանց, որոնք ի զորու են անելու, բայց կարծես թե կյանքը իրանց համար սովորական է, Հայաստան աշխարհում ոչինչ չի կատարվում, ուղղակի պետք է արտանանք, Ալիևը երբ ինչ հրահանգ տվեց, արտանանք ժողովուրդ ջան, Ալիևը ուզում է հրամանի կատարած է։ Պատերազմ չեն գնում, որպեսզի դուք չզոհվեք, ստիփաս պետք է մենք Ալիևի պայմանները տանք։ Ինչքան կարելի է, չկա այս առանց Սփյուռքի մենք ոչինչ չենք։ Ինչքան եմ ես խնդրել Սփյուռքին, այդ մեր գիտնականները, մեր չգիտեմ, ասում է գիտնականի հետ գիտնականի լեզվով խոսա, բայց նկարիչի հետ չես կարող նկարչի լեզվով խոսաս, արդեն նկարչի հետ սկսում ես իրա տաղանդը տեսնել, բանաստեղծություններ գրել։ Երբեմն ես գրի եմ առնում, ես շատ անգամ եմ ասել ժողովուրդ, ինձ կներեք իմ ավել պակասի համար, բայց ներքին ճիշտ սա գրում։ Ես ֆիզիկոս եմ, ես լեզվաբան չեմ, բայց դա կապ չունի, եթե դու հոգով, մարմնով, դու տրված ես քո հայրենիքին, անկախ քեզանից գիշերվա կեսին արտանում ես, ինչ-որ մի բան ես գրում, ես սևագրություն չունեմ, միանգամից Facebook-յան էջին թողում եմ ու հանգիստ քունը ստանում է, չեմ կարողանում քնանամ, Անդրանիկի ասած, այն մեր ազգը, հայը պետք է չքնանա, մտածի ի՞նչ է կատարում, որ նոր բարձը փափուկ դնի ու քնի։ Այ մենք այսօրվա վիճակով, այս վիճակում ենք, բոլորս համախմբվենք, էլի այսքանից հետո, այս ծայրահեղ վիճակում, էլի մարդը գրում է վատ բառեր, ու մենք ու տալիս, ում ջրաղացին են ջուր լցնում, իհարկե թուրքի ջրաղացին, ազերիների ջրաղացին, մենք էլ կարող էինք ունենալ համախոհներ, ոնց որ ինքը հազար անգամ ներողություն, ոնց որ ազերինները թուրքերով այդ հզոր պետության շուրջը արծիվ են իրանց կոչում, ու մեզ ուզում են նվաստացրած լինեն, իրանք գիտեն, հայը չի լռելու, այսպես չի լինելու, որ Արցախը վերցրեց, եթե Արցախի ամենավերջին, չգիտեմ, ինչն էլ վերցնի, մեկը հայը ինչ որ գաղտնազերծելու է, ամեն ինչը հնարը գտնելու է, սիրտս դրա համար հանգիստ, որ մեր հայերը 10 միլիոն հայ ունենք մենք դուրս, անպայման այդ հնարը գտնելու է, ոնց կարելի է, հասարակության մի անդամ եմ, ոնց լռեմ, եթե ես ծնվել եմ, ուրեմն մի մասնիկն եմ հասարակության, պետք է անպայման խոսամ, իմ խոսքը լսեմ, ոչ թե պատիտակի նման ինչ-որ բաներ ասենք, ծիծաղենք, ասենք, գործ չունես, քեզ էկուց էս կանեն, այն կանեն, թող անեն, այ մարդ, թող անեն, եթե հայրի, հանուն հայրենիքի, բա ինչի համար, ասում ենք միայն կենդանուն հիշողություն չունի, մարդն ա չէ, որ հիշողություն ունի, թող ինչ ուզում են անել, ես իմանձից էլ չեմ վախենում, ես վախենում եմ իմ թոռներից, որ այսօր բոլորը հասունացել են, ահա աչքը թարթացիր 15 տարեկան եմ, վաղը ես 10 թոռ ունեմ, տղա թոռ ունեմ, վաղը պետք է ես բանակ ուղարկեմ, ծառայեն, բա մենք չմտածենք, պարարտ հող ստեղծենք, որ մեր երեխան պահել ենք, փայփայել ենք, մեծացրել ենք, քեֆով, ուրախությունով բանակ ենք ճանապարհում եւ վերջում ի՞նչ պիտի լինի, այ դրա համար ենք մտածում, ես, դու, մյուսը, եթե համախմբվենք, ասում ենք գեղ կանգնի, գերան կկոտրի, բա պիտի կանգնենք, որ այդ գերանը կոտրենք, ես զարմանում եմ, ոնց կարելի է, էլի հայրենիքի նկատմամբ գույր լինել, եթե չես ուզում տեսնել այսօրվա այս իրավիճակը, ուրեմն ոչ թե աչքով ես գույր, մտքով ես գույր, ամենավերջի գույրն այս։ Ասում եմ, որ այդպես է։ Հարգելի տիկինսոսը, տեսեք, մենք խոսեցինք Արցախ աշխարհի մասին եւ ըստ էության մենք տեսնում ենք արդեն շուրջ 40 օր կլրանա, ինչ Արցախցին պայքարում է երեխաներից սկսած 30,000 երեխա, այդ թվում 279 անչափահաս երեխա, այսօր ըստ էության պատանդարված կարգավիճակում են գտնվում եւ պայքարում են բոլորիս համար։
պայքար, արժանապատիվ պայքար են մղում, նրանց չի վախեցնում ոչ սովը, ոչ ինտերնետի պակասը, ոչ էլեկտրաէներգիայի, հա, մենք այսօրվանից արդեն Արցախում 15 օրվա համար կտրոններ են տալիս, որ 15 օրվա համար պետք է կես-կես գրամ, կես-կես կիլոգրամ շաքարավազ, բրինձ նպարեղեն, հա, պետք է դրանով, այսպես ասած, իրենց գոյը պահպանեն, բայց այնուամենայնիվ յուրաքանչյուր արցախցի փոքրից միջև տարեց, նշում եմ, որ մենք պայքարելու ենք եւ մենք հայրենիք չունենք տալու թշնամուն։ Այսօր ըստեյության պայքարում եմ բոլորիս համար, իմ, ձեր եւ բոլորիս համար։ Ի վերջո, տիկին Սոսե, երբ է այս բլոկադայի ավարտը, ինչպիսի ավարտ է լինելու բլոկադայի արդյունքում, երբ են բացվելու Արցախի այսպես դարպասները եւ առհասարակ ինչ կարգավիճակով Արցախի դարպասները արդեն ստեղ այս այս պայքարի մեջ միջև հիմա մենք բավականի մեծ հույս ունեինք ավելի խոշոր գերդերություններից ասում են ռուսը չեմ ասում ասում են խաղապահ են թող իրանք դարները բաց են ստեղ ինչ որ դիվանագիտություն կա զգում եմ ինչ որ վիրավորական դիվանագիտություն, դիվանագիտության մեջ էլ, երբ որ մարդիկ վիրավորվում են, իրանք էլ են ասում, այս կետը դուք ճիշտ չեք գնում, այս կետը որ ճիշտ գնաս, ես քո ողնաշար եմ, ես քո թիկունքին կկանգնեմ, մենք բան չունեմ ասելու, ինչքան մեզ օգնում են, էլի գոհ ենք, բայց ուր է օգնությունը այսօր, 10-ից 12-ի դեկտեմբերի 12-ից միջև առ այսօր վերակենդանացման բաժնում մենք ունենք այնպիսի հիվանդ է, որ շուտափույթ պետք է հանել, բերել, անմիջապես կենդանություն պարգևել։ Ուր են այդ մեր են, մեզ պատժերկա անողները կներես այս բարի համար, մեզ թեկում կաղնողները, որ այսօր չկան։ Ուր են, մենք անապեր սպասում ենք, Ֆրանսիայից է, եկան, բայց օրակարգի պլան չդրեցին, որ մենք պետք է հրամայենք ազերիներին, որ դուրս գա։ Ազերիները կարծես աշխային բանի տեղ չդնան։ Ինչու՞, չեմ ասում, Ուկրաինայի վիճակը վատ է, ինչի՞ ամբողջ այո, ինչի՞ ամբողջ աշխարը սևեռած Ուկրաինայի պատերազմը ուշիշով հետևում է եւ անընդհատ Ամերիկա, Ֆրանսիա, տարբեր բոլոր երկրներից ու ամբողջ ժողովրդին ապահով պահում են հացով, ջրով, կացարանով, իսկ մենք ամեն ինչի զրկված ընդամենը 4 հայտարարություններ։ Մենակ 4 խոսքեր, 4 հայտարարություններ կլնի, սա իրանք իբրև ուզում են մեզ դաստակ, հիչ առաջ ես ասացի, ավելի խիստ արգելափակումը ցանկության ավելի ուժգին պորտկում է առաջանում։ Դու ինչքան, որ ասում են կապացշունը ավելի կատաղած է, էլի լինում, այդպիսի բան գոյություն է, երբ որ շանը կապում ես, բա ցանկում են, պես է կծում, որ ոչ մի բանով չես կարողանում քեզ կենդանացնել։ Հիմա 1000 անգամ ներող կլեք, ինչքան է մեզ կապեք, կապ կպեք, 7 թելերով կապեք, մոտիկանում է ժամանակը, որ պետք է մենք բացեն, իբրև բանով, որ թողեք, փախեք, գնացեք, ձեզ երկ են տալիս, լինելու ես, մի քանի ժամանակվա մեջ դա լինելու է, բայց ոչ, Արցախցին ծնվել այդպես, Արցախցին թափել է իր հերոսի, իր որդիների, ինչու չէ աղջիկներ, մայրեր այդտեղ զոհվել են, ոնց մենք հարամուտ ձեռքը տանք ու ասենք, դե վայել է, կոխան դառնա մեր այդ հողերը, ոնց կարելի այս սրբությունները, բա գերեզմանները, բա մարդ, չգիտեմ, ես մեր գեներալները, Արցախի գեներալներից ես դժգոհ եմ, հետո ինչ քեզ, ոնց ես, ինչ ես դու ոչ մի առ երևույթ չունես, որ ուրիշ բանի մասի մտածես, սարը, ձորը, քոլը, ամեն ինչի տեղը անգիր գիտես, տեղ ես ապրում, պատերազմի միջով անցել ես, պայքարել ես, հաղթել ես, այսօր ինչ ես, ոտդ ոտիդ գցել ու հանգիստ ապրում ես, ոչ մեկի մի լսեք, ոչ մեկի, միայն հայրենիքի ձայնը լսեք, ես ասում եմ հայրենիքը, գնացեք, էլի գնացեք ձեր տունը, տատիկի տուն, պապիկի տուն, գնացեք հարենյաց օջախ, գնացեք տեսեք ինչքան օրգանիզմա, կենդանի օրգանիզմա, չես գնում ձեր տանը նայում կողքի, ծառերին նայում,
Հիշում ես, երբ որ իմ մայրիկը կենթանի էր, հայրիկս կենթանի էր, այսպես էլ բանը բաղ ու բոստան դնում այգին, ամեն ինչը թար կենթանի էր, հիշում եք մեր նախնիները ոնց են պահել, պահպանել, այսը ոնց եք բոլորդ հավաքում, առանց դեմքի միմիկան փոխելու, առանց որևէ բանի, ասում եք վերցրեք, պատերազմ չենք ուզում։ Ինչու այս պահին, տես ինչքան անցել պատերազմից, Արցախցին պետք այնքան հզոր զինված լիներ, այնպիսի պաշարներ, այնպիսի բաներ կատարվեր Արցախ աշխարհում, ինտերնետային կապ, գիտնականների հետ, չգիտեմ, ոնց ասեմ, գյուտարարների հետ, զենք գրողների հետ, ներքին կարգով, այնպիսի դաս պետք է իրանք ուսուցանեին, որ հանկարծ Աստված մի արասե, նորից մեր վրա կրակ թափի, այս խնդիրը լուծել ենք, այդ X անհայտը մենք որոշել ենք, ոնց պետք է մենք պահպանենք, չեն անում, բոլորը ձեռքեր այսպես ծալած, սպասում են, չգիտեմ, ոչ բանակն է ուժեղ, ոչ մի բան ուժեղ չի, մեղք չեն, ենթադրենք, ես ասել եմ կառավարության անդամները, ենթադրենք, չգիտեմ, խորհրդարանի մեր դեպուտատները, ենթադրենք գնացել են իրանց երեխաների հետ Արցախը տեսնելու ու ընկել են շրջափակման մեջ, հիմա իրանք ուղաթիռներով, չգիտեմ ինչերով, ուղարկել էին, հանել էին, տարհանել էին, մա եկել են, այդ ձեր խիղճը, երբ որ ձեր դուք պարկում եք, տեսնում եք ձեր երեխան ձեր կողքը պարկած, կուշտ, լավ հակած, կապած, բայց մայրիկներ են եղել, Եվրոտեսիլի համար երեխաներ են եկել Երևան ու չեն կարողացել հետ գնան, չեք մտածում, մի որ ձեր խելքով չի անցնում, որ ես երեխաները, ոնց կարմիր խաչի միջոցով, այդ մեքենաների միջոցով հրաման տվեք, որ պետք է երեխան մորից բաժան չլինի, վայ, այս պահին գիտեք ինչ կինո հիշեցի, առանց սխալվելու իրավունքի, այդպիսի մի կինո կարծես թե էլի եմ ասել, չգիտեմ, չեմ ասել, չէ, առանց սխալվելու իրավունքի, ավազակները մտնում են երկու քույրերի սենյակ, և քույրերից մեկին իբրև հաջողվում է, բռնաբարում է քույրերից մեկին, այդ ավազակախմբով մի քանի տղաներ են, մի քույրը գնում է որսորդական հրացանը վերցնում, և այդ ապաշնոր մարդուն, ոնց ասեմ, այդ կրակումը ու սպանումը, ոստիկանները գալիս են, դատավարությունը նշանակում մի խոսքով, դատի ժամանակ այդ քրոջը դատարանի դահլիճից ազատում են, ասում են իրա պաշտպանության միջոցն եղել, քրոջը բռնաբարում էր ու այդպիսի կանխեց, քույրը կանխեց այդ իրավիճակը, ոչ դատը հասնում, ոչ մի բան, հիմա նույնը չի զուգահեռներ անցկացնեք, Արցախ աշխարհում երեխային հացից կտրել ես, դու դեղ զկտվում ես այ ազերի, այն երեխան, որ հրացանը վերցնի սենց գա ուղիղ ճակատի մեջ տեղ ազերի սպանի, ով բան կասի, այդ օրենքը բոլոր տեղ օրենք չի, ես իմ պաշտպանության համար եմ արել, չեմ ասում երեխան, երեխայի հայրը, մայրը, քույրը, եղբայրը, ես ինչ իրավիճակում ենք մենք գտնվում, այնքան կոկորդս խեղտվում է, քաոսը խեղտում է գլխից կիսագնդերից, կորցնում ես, սրտանց ասում ես, ասեցի ժողովուրդ ջան, եթե ակցիա եք կազմակերպում օգնության, ամենաառաջինը իմ անունը գրեք, ես էլ եմ ուզում իմ բարեգործական ներդրումը անել, ժողովրդին այդ վիճակից հանել, նոր տարվա օրերի մենք մտնում ենք մեծ հանրախանութներ, այդ ինչ առևտուրներ, այդ չգիտեմ ինչ, այդ ձեր մի խանութի առևտրի բաժինը կարմիր խաչով ուղարկեք, թող երեխեքը սոված չլնեն, ու ցույց տան, որ ժանգյալով հաց ենք ուտում, ոչինչ, կգոյատևենք, հարցը ուտել չուտելու խնդրի մեջ չի, կգոյատևեն, իրանց այնպիսի մարդիկ են, ես Արցախում շատ-շատ եմ եղել, մազերիս հաշվով չափով, Արցախում ես եղել եմ, հարազատներ ունեմ, բարեկամներ ունեմ, ծանոթներ ունեմ, հիվաններ ունեմ, ամեն ինչ ունեմ Արցախ աշխարհում, կամ Գորիսը, կամ Արցախը, ես ընդհանրա, մանավանդ լեզուն են այն լեզունը, այնքան մոտիկ ենք, այնքան չգիտեմ ոնց, մի բերանի բացելուց անմիջապես իրար հասկանում ենք, ոնց կարելի է, չգիտեմ, բոլորը, ոնց կարելի է Արցախ աշխարհի մատերի արանքով նայել։
Ai, da, e aici tanjum, vunț care le-a, hima orhasakam pahin casel. Es orhasakam pahin. Eli helk nere cigalis. Hima du vor verți numesc, mi-a comment grez, mi-a comment grez. Ասես դու Քոչարյանա կանես, դու Սերժա կանես, ես կյանքում վատ խոսք իմ բերանից դուրս չեկել, այ խելար, դու առաջի բառը գրի հայրենիք, ինչ է նշանակում հայրենիք և հայրենիքի սերը, ինչ է նշանակում, որ դու իբրև անտեղյակ ես, իբրև չգիտես ինչն է հայրենիքը, մենք 4-րդ դարից եկեղեցիներ ունենք, մշակույթ ունենք, չգիտեմ ամեն ինչը մենք փաթաթեցինք, նվեր տվեցինք ու ոտերի տակ կգնա, կկորի, պատմությունը կջնջվի, ապացուցելու բաներ մենք չենք ունենա, բայց այն լավ մասսան, հայի լավ զանգվածը ուզում է նորից վերականգնի, դրա համար ասում եմ սփյուռք, ինչքան կարելի է խնդրել, գոնե ձեր գիտական միտքը, ձեր այդ կատարյալ ինչ որ անում եք օտարազգի համար ու զարմանում են, այս մի քանի տարի մեր հայազգի համար արեք ու մենք շնչենք, ազատվենք այս կալանքներից, մեր գերի տղաներին բերենք, արդեն հույս չկա, որ կարողանան գերիներին հետ բերելու, գոնե կարողանան ուժեղ լինենք, էլ գերի չընկնենք, այ այդ սարսափն է, իրանք շատ հեշտությամբ վերցնում են մեզ գերի, բայց իրանք մեր մեջ մենք ի վիճակի չենք իրանց գերի վերցնելու, չգիտեմ Իլոնա ջան, մտքերս գնում է աջ, ձախ, խնդրում եմ ընթացքում ուղությունս մի քիչ եմ որ ասում է էլեկտրոնների ուղղորդված շարժումը հոսանք է առաջանում, մեկ-մեկ հոսանքը եռաֆազա լինում ու թխում ամեն ինչը պայթացնում, այդպիսի բաներ էլ է հետս կատարվում, որ եռաֆազ հոսանքի նման կարծես թե ուղեղս պայթեց, արդեն մի պա դառնում եմ անհույս, բայց ասում եմ ոչ, հայը այդ ազգը չէ, մենք հաղթելու ենք, մենք պայքարելու ենք, մի մարդու բանը չի, որ այդ մարդը որոշի մեր ճակատագիրը, այս 13 միլիոնը պետք է որոշի մեր երկրի ճակատագիրը, այդ մի մարդը այս օրկա վաղը չկա, ոնց ասեմ, ինքը եվ որ հայրենիք երջանկություն ու ազատություն չի ընդունում ինքը իր մեջ, նա կարող է հզոր մարդ դառնալ, հզոր նկատի ունեմ նյութապես, հզոր մարդ դառնալ, բայց մարդ, որ պատմության էջերում գրի, երբեք մարդ չի դառնա, եթե ինքը չի հասկանում այսօրվա այս իրավիճակը, ինչի դառը հետքեր ես թողնում, թույներ ակաթում ամեն մի այդ ճանապարհիդ վրա, որ դա գնում է ժառանգություն քո երեխաներին, քո ազգականերին, մեզ, որ մենք հայրենիք սիրող ղեկավարներ չենք ունեցել ու չեն պայքարում, չգիտեմ ոնց կարելի է, թե գուզ Ալիևը, ես ինքս ուզում եմ ուղիղ եթեր մտնեմ Ալիևին ասեմ, այ չգիտեմ 90-ական թվականներին ես Բաքու եմ գնացել, Բաքու ոչ պանիր կար, ոչ յուղ կար, կարա կար, ես ինքս բավականին վերցրել գնացել եմ Բաքու, դուք այնքան նվազ տկար էիք, որ մեր հայազգն էր ձեր, ինչ ունեք կարուսները, մեր հայազգի ձեռագիրն է այդտեղ, ուղղակի իրանք ուզում են բնաջնջեն, գիտեն իրանցից վեր ենք, պայքարող ենք, քանի առիթն է, քանի օրհասական պահն է, մենք ընդհանրապես սա ցեղասպանություն է, 15 թվականից ավելի վատ ցեղասպանություն է, այսպիսի բան պատմության մեջ չկա ու երկիրը չի արձականքում ու խիստ է, մի հատ սենց բռունցքը հարվածի, հակառակորդը որ մենք ավելի շատ ադրբեջանցիների շահերն ենք սպասարկում, քան մեր հայկական շահերը, որևէտեն ինֆորմացիան Ալիևը ամեն մի խոսքով ինքը իբրև ապացուցում է, որ Սոտկը մերն է, Զանգեզուրը մերն է, չգիտեմ ես թվին, կոչվել է Արեմտյան Ադրբեջան, Սևանի ավազանի մի հատվածը մերն է, Տաուշի գյուղերը մերն է, Վայոց Զորը մերն է, մի խոսքով, ու ինքը ինքան է ինքը ներծծել, ախր մարդ կա, ինչքան սուտ է, չի ասում, արդեն այդ սուտը ճշմարտության տեղ է անցնում, ինքն էլ չի իմանում հետո,
Ո՞նց տարբերակի սուտը ճշմարտությունից, չի կարողանում տարբերակի։ Տիկին Սոսե, ի դեպ Ալիևի երազանքների մասին, նա պարբերաբար, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, հայկական ցանկացած մարս, ընդհուպ Երևան մայրաքաղաքը նշում է, որ ադրբեջանական է եւ որ նրանք շուտով այստեղ են լինելու, եւ դրան զուգահեռ նշում են, որ եթե խաղաղությամբ չտրվեց դա նրանց, նրանք կգնան պատերազմական գործողությունների, գործողությունների մասին արդեն իսկ գուժում են անգամ հայաստանյան վերնախավը, իշխանական վերնախավը, տարբեր ռազմական փորձագետներ, քաղաքական հասարակական վերլուծաբաններ։ Ի վերջո, արդյոք առաջիկայում Թշնամին նախապատրաստում է լայն մասշտաբ ռազմական գործողությունների, եւ եթե այո, ապա որոնք են լինելու հիմնական թիրախները։ Հիմնական թիրախները լինելու է Նախիջևանից, Երասխը, այ նորից շրջափակման ուղություններն էլի, որ ոնց շրջափակեն մարդկանց։ Այնտեղ բավականին զենք, զինամթեր կուտակումները դեռ վաղուց ա եղել, էլի վաղուց եմ ասել, ըստ պլանով իրան գծում են։ Եթե ուրեմն Գորիսը Սև լճից, Ջերմուկի հատվածից, Վայոց Զորը, Սոտքը այսպես գալիս են, Երասխով լրիվ կտրում են այսպես, ու Արցախի պատկերն առաջանում Հայաստան աշխարի վրա, եթե մենք ոնց որ Ադրբեջանն է իր թիկունքին թուրքականացրել, ես նորից եմ կոչ եմ անում մեկ խոշոր գերտերության, թե ոնց ես ուզում խոսաս, թե գիտելիքների պակաս ունեք, միջազգայնագետների օգնությանը հասեք, ձերք մեկնեք, այդ գաղտնիքը ասեմ, որ մենք չընկնենք այս շրջափակման մեջ, որովհետև իրանք վաղը արդեն պլաներով գալիս են հասնեն Երևան։ Իրանց ծրագիրը ես տեսնում եմ, նույնիսկ Ալիև տեսնում եմ, որ գրիչ վերցնում է ու ուրախացած, Փաշինյանը այստեղ ինտերվյու տվեց, ինքը ոգևորված ինտերվյու տվեց, չգիտեմ, ոնց որ ձեռնոց ա նետում, ինչ էլ որ անեք, չանեք, պատերազմը որ լինի, դուք իսկույն սենց ծնկաչոք մեզ խնդրելու եք, որ պատերազմ մի արի, գիտեք, որ պարտված եք սուսուփուս։ Պատերազմը անխուսափելի է, բայց լինելու է պատերազմ, լինելու է, իսկ գարնանը լինելու է բավական, գարնան վերջում ահագին, իհարկե շատ չեմ ուզում, այս նոր տարվա 23 թվի համար ասել են, որ բոլոր կեսերի երջանկության, միասնության տարի է լինելու, բաժանում չի լինելու, բաժանումը նույնիսկ Արցախ աշխարհի, Հայաստան աշխարհին էլ վերաբերվում, որ այդ կապը, բաժանման կապը գոյություն ունի, որ բաժանում գոյություն չի ունենալու, բայց ինչ չարած, իրանց մտքեր ուրիշ են, մեր մտքեր ուրիշ են, իրանք ուզում են անդհատ պատերազ, իսկ մենք մի խոշոր պետության կողքը չենք նստում, ասենք, որ դու գոնե այ պետություն ջան, ինձ այս վիճակից հանի, ժողովրդի չկոտորեմ։ Հազար ձևեր կա, դա ավելի լավ գեղեցիկ կբացատրեն քաղաքագետները, միջազգային ագետները, նույնիսկ քաղաքագետների մեջ էլ եմ տեսնում, որ վեր են լուծում, էլի թև-թև, տարբեր թև, այն մյուս շահի համար, այն մյուս շահի համար, զարմանում ես, եթե այն դարձել ենք, որ ասում ենք, աստվածաշունչը մեկը, եւ հովայվական ուրիշ ձևով է մեկնաբանում, այն հավատացյալ ուրիշ ձևով է մեկնաբանում։ Հիմա քաղաքագետ ջան, իսկականը դու ասա, դու տեսնում ես տարածքներով այդ աշխարհագրական ամեն ինչը ոլորտում օբյեկտիվություն։ Օբյեկտիվություն բառը ինչի, բայց մենք հրաշքներ ենք սպասում, սա պետք է լիներ դրախտ, մենք ունենք, եթե մեկ արտասահմանցի հնարավորություն ունենա Հայաստան աշխարհը առնելու, պատկերացում եք 10 տարի հետո Դուբայը ինչ է իրանից ներկայացնում, այնպիսի երկիր կսարքի, այնպիսի բազակա, այնպիսի անձեռակերտ կոթողները մեզ բավական է, բացի ձեռակերտը ստեղծելուց, չեն անում, մատը մատի չեն կպցնում, այն մեր Հայաստան աշխարհը հարստանում են, պարգևավճարներ են տալիս, ախր դրա ժամանակը չի, ինչ որ կա,
Ես հասարակ իմ պատերազմի ժամանակ թորրիկս յութական նվագել ու այդ հին թղթերով ցույցատվել $1,300, որ այդ փոքր երեխան $1,300 կարողանում է հիմնադրամին տալ ու մի ավտոմատ գոնե կառնեն ամբողջ աշխարհի մի մարդուն նման, գոնե հոպերը ապահովեք. Մեղք են մեր երիտասարդները, այնպիսի գիտուներ են գնացել, որ իրանք վաղը ինչ ապագա կկերտեին։ Ամեն մեկը մտածեք ձեր երեխան, ինչու՞ չեք ձեր երեխու տեղ դնում։ Ինչու՞ ձեր երեխան տունը, ինչ որ պայմաններ եք ստեղծում, որ պատերազմ չգնա, չգիտեմ ինչ չգնա, բայց ուրիշինը պետք է գնա, պայքարի այն հիմնականում աղքատները, որ անպայման պիտի զոհվեն ու զոհված ժամանակ էլ գոնե իրանց թար արյունը հարգեք, այսքանը կասեի։ Տիկինսոս է, այսինքն լուրջ զարգացումներ, հա, էսկալացիայի վտանգը գարնաշրջանում է լինելու։ Հիմա է լինելու զարգացումները, գարնանը արդեն բնությունը զարթոնքի նման, արդեն մենք խելքները զգալու է ու մեկ-մեկ իմանալու ենք ինչ անենք և ամեն ինչն է փոխվելու, նոր շունչ, նոր երանգներ, գարնան վերջում, բայց ճիշտ չեմ ասում մարտ ամսից, մարտ, ապրիլ, մայիս, մայիսին երևի, մայիսին բացվում է վարդը, թող այդ վարդը բացվի ու բոլորս այդ հոտելից, չգիտեմ, առանց թփի, այ ներողություն, ինչ է կյանքն առանց սիրո, փշոտ թփ է, առանց վարդի, թող այդ փշոտ թփերը չլինեն, թող մայիսին բացվի, ալ վարդը։ Տիկինսոս է, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ ձեր խոսքը, հա, դրական էներգիան ուղենք մեր արցախցի հայրենակիցներին, ովքեր այսօր ապրում են թերևս ամենածանր ժամանակաշրջանը եւ ինչպես զրույցի սկզբում նշեցին, նշեցի, պայքարում են բոլորիս համար։ Ուրեմն, հարգելի արցախցիներ, պայքարում ենք բոլորիս համար, դուք մեր կյանքն եք փրկում, ոչ միայն ձեր կյանքը։ Օֆելիա, Սուսաննա, Նազիկ, Կարեն, ովքեր իմ հիվանդներս են, նույնիսկ 30 տարի առաջ, մինչև հիմա կապ ունեմ, ամեն օր զանգում եմ, ամեն օր ձեզ հեռախոսային, Viber-ով, մի քանի օր ինտերնետային կապը գոյություն չուներ, բայց դա կապ չուներ, բիոտոկերով եմ ազդում, որ ինչ այ կատարվում ձեր հետ, ամեն ինչ լավ անելու, պին մնացեք, մենք ձեր թեկունքին ենք, կարող է ինչ-որ մի հատված վատ խոսա, միշտ էլ Ղարաբաղցիների մեջ էլ կա վատ հատված, հայերի մեջ էլ, Հայաստանում էլ կա վատ, բայց խոսքը վատ հատվածի մեջ չէ, մենք մեր բարությունը ներդնենք, որ դա համաճարակի նման վարակ լինի բարությունը և աշխարհը բարության կհաղթենք, բարությունը որտեղ սեր կա, այդեղ հաղթանակը հաղթելու ենք, առաջ։ Շնորհակալ եմ հարգելի Տիկինսոսը այս քանջերն դրական զրույցի համար, դրական ազդակների համար, հուսով եմ գարնանը երբ հանդիպենք, արդեն կկարողանանք խոսել իսկապես զարթոնքի մասին, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։